Կենտրոնական միջոցառումը կայացել է Վառնայի կենտրոնական Գալաթեա թաղամասում։ Այնտեղ տարիներ տևած ջանքերի արդյունքում կայացել է Զորավար Անդրանիկի արձանի բացումը եւ նրա անունով հրապարակի անվանակոչումը։ Ծնունդով Երևանցի Բուլղարահայ գործարար եղբայրներ Հարութ եւ Երեմ Հովսեփյանները նախաձեռնել են հայի հերոսական ոգին մարմնավորող Զորավարի Անդրանիկի հսկա հուշարձանի բացումը։ Միջոցառումն այնքան տպավորիչ է եղել, որ օտարազգի մասնակիցները նորաբաց հրապարակից չեն հեռացել մինչև ուշ գիշեր։ Թուրքական թերթերից մեկը օրերս գրել էր՝ «Մեջբերում եմ»։ Հայերը կարողացան մեր քթի տակով անցկացնել Թուրքիայի համար 100 տարի առաջ պատուհաս դարձած, իսկ հայերի համար զորավար համարվող Անդրանիկի հուշարձանը, իսկ մեր մաքսակետերը հսկողները քնած էին ավանակի ականջում մեջբերման ավարտը։ Առավել խորհրդանշական է փաստը, որ մեծ զորավարի հուշարձանը կարծեք օրհնությունը ստացավ հենց Անդրանիկի ծննդավայրում, Շապին Գարայի սարում։ Արդ պետական որ պաշտոնյաներն են մասնակցել եւ ինչպես են բուլղարական լրատվամիջոցները լուսաբանել Վառնայում Անդրանիկի հրապարակի բացումը, մեր անդրադարձում։ Բուլղարիայում ծնկաչոք են խնկարկում հերոսների հիշատակը։ Մեծ արվողը էթնիկ բուլղարացի հերոս չէ, բայց նա իր սուրնի սպաս է դրել նաև բուլղար ժողովրդի ազատության դատին։ Բուլղարիայի քաղաքական ու հոգևոր ընտրանին է իշխող գերբ կուսակցության նախագահ Պավել Դիմիտրովը, Վառնայի ու Տոշևոյի քաղաքապետերը, երկրի ռազմածովային ուժերի հրամանատարներ ու բանակի սպաներ, տարածաշրջանի գլխավոր հոգևոր առաջնորդը, օտարերկրյա դեսպաններ։ Սփյուռքահայ իրականությունում իր տեսակի մեջ առաջին ու եզակին Բուլղարիայի ամենահայաշատ ու ամենաթուրքաշատ քաղաքներից մեկում Վառնայում բացվում է համայն հայության արիության խորհրդանիշ Օսմանյան հրոսակների ահուսարսափ Անդրանիկ Օզանյանի անվան հրապարակ։ 1912 թվականին Անդրանիկի ու Գարեգի Նժդեի ջանքերով ստեղծված հայ կամավորականների վաշտը միացավ բուլղարական աշխարհազորին, դրանով իսկ բեկելով պատերազմի հետագա ընթացքը։ Նրա գլխավորած զորամիավորումը ջախջախեց Յավուր Փաշայի թուրքական կորպուսը։ Պարտիզանական պատերազմի հմտությունների մասին պատմող Անդրանիկ Օզանյանի մարտական հրահանգները մեծապես բարձրացրեց հանուն անկախության թուրքերի դեմ բուլղար ժողովրդի պայքարի արդյունավետությունը։ Բուլղարացի հայտին պատմաբան Միխայել Սավովն ընդգծում է Անդրանիկի մասնակցությունը Բալկանյան առաջին պատերազմին նաև բուլղարացի ժողովրդի հարստությունն է։ Գեներալ Անդրանիկ ուներ խիզախ ու երկաթյա սիրտ, որը ոչ միայն սխրանքներ էր գործում պատերազմի դաշտում, նա մեծ մարդասեր էր։ Անդրանիկը բուլղարացի որբ ու անոթև անմանուկների հավաքման ծրագիր էր իրականացնում։ Մենք երախտապարտ ենք գեներալ Անդրանիկին, նա մեր պատմության անբաժան մասնիկն է։ Ազգայնական ատակա կուսակցությունը, որի համար ջանքերով Բուլղարիայի խորհրդարանում բազմիցս են հայտնվել հայոց ցեղասպանության ճանաչման օրինագծեր, իր պաշտոնական կայքում նշում է։ Գեներալ Անդրանիկ Օզանյանը 1912-13 թվականներին կամավոր նվիրվեց բուլղարացների ու մակեդոնացիների ազատագրման դատին։ Նա արժանացավ արիության խաչի, նա իսկական հերոս էր, իսկ Վառնայում նրա արձանի ղեղադրումը նվազագույն հարգանքի ու երախտիքի նշան։ Ստացվում է, որ պաշտոնական Սոֆիան պարզապես անտեսեց հանգամանքը, որ հուշարձանի պատճառով թուրքական իշխանությունները կարող են հերթական մեծ աղմուկը բարձրացնել, բուլղարների մեղադրելով թուրքերի ազգային թշնամուն մեծարելու համար։ Եվս մեկ կարևոր հանգամանք, այս իրադարձությունը բավական լուրջ քաղաքական միավորներ բերեց բուլղարահայ ակտիվ համայնքին, ամրապնդեց այդ երկրում հայկական գործոնը։ Բիբլիական Արարատը թիկունքին հայության արդար դատի համար հավերժ պայքար խորհրդանշող բռնուցքով 20 տոննա կշռող արձանը բուլղարհայ գործարարներ Հարութ եւ Երեմ Հովսեփյան եղբայրները Վառնայեն տեղափոխել Թուրքիայի տարածքով։ Իդեպ, հուշարձանն անցել է զորավարի ծննդավայր Շապին Գարայի սարով, հատել թուրքական մի շարք մաքսակետեր ու ապահով հասել պատվանդանին։ Ինչպես գազմակերպիչները համենայն դեպս առայժմ գերադասում են չբացահայտել գաղտնիքը։ Վառնայի ոստիկանապետի հրամանով փակվել էին Անդրանիկ Օզանյանի հրապարակ տանող բոլոր ճանապարհները։ Տոնական համերգ, հայրենասիրական երգեր ու պարեր, Հայաստանի ժամանած հարախմբերի ու երգչախմբերի կատարմամբ։ Ելույթ է ունեցել նաև Բուլղարիայի ազգային օպերայի հայտնի տենոր Ցվետան Ցվետկովը, որ 2005 թվականին ծիծեռնակաբերդում երգեց ադանաերգը բուլղարերեն։ Զուգերգը կատարում է Շվեյցարիայի պետական օպերայի աշխարհահռչակ երգչուհի Յուլիա Ցվետանովան։ Իսկ վերջում հայկական շուրջ պար ու քաղաքի երկինքը լուսավորող կես ժամ տևած հրավառություն։